Ուզում էի համոզվել, որ այդ մարդը պատրաստ է արյունահեղության։ Եվ շատ կարճ ժամանակում համոզվեցի։ Այդ փաստարկ ասեմ, թե տեսանկյուն ասեմ, այն մարդկանցն է, ովքեր հա փնտրում են սխալներ գտնելու։ Եվ ասում են, եթե չգնար, ապա ուրիշ կերպ կլիներ։ Բայց ինձ անհրաժեշտ էր, չէ, դրանում համոզվելու։ Որտեւ 1-2 օր հետո ապրիլի 24-ն էր։ Պատկերացնում ես, ինչ քանակի մարդիկ էին դուրս գալու հակառակ կարծիքներ ունենալով։ Այսինքն, այդ պաշտոնը ավելի թանկ էր, քան վերջում արատավորելու ապրիլի 24-ը։ Ինձ համար դա շատ նվիրական ամսաթիվ է։ Եվ ես որևէ կերպ չէի ցանկանա, որպեսզի իմ գործողություններով որոշակի ստվեր ընկներ այդ ամսաթվի վրա։ Եվ ես դրանում համոզվեցի։